մասնավորության պատասխանատուի մասին, այսինքն Դավիթ Բաղչանյանի մասին, եւ գիտեք, որ մենք մոբիլիզացիա ենք հայտարարել ոլորտի ապրիլից հետո, եւ այդ մոբիլիզացիայի ինժեներների մոբիլիզացիա, որոնք զինատեսակներ են պատրաստում բանակի համար բարձր տեխնոլոգիական ոլորտի. Եվ ուրախությամբ պետք է ասեմ, որ մենք արդեն այդ մի զգալի մասը դրանից ներկայացրեցինք նախագահային դիջիտալության դեպքում պատասխանատվության ժամանակ, և այս վերջերս զգալի հաջողություններ ենք ունեցել դրանց ռազմական փորձարկումների ժամանակ. Այսինքն կարելի ակնկալել, որ նոր նախարարի դեպքում հնարավոր է ավելի շատ նախարարի կապ ունի, այս նախարարը ընտրվեց։ Այսինքն պետք է ասեմ, որ լուրջ հաջողություն գնաց, ու էականորեն փոխնախարար Դավիթ Բաղչանյանի ջանքերի արդյունքներ էր դա, այսինքն որը կարողացավ կազմակերպի տեխնոլոգիական ոլորտի և բանի համագործակցությունը։